Պարոն Սիմոնյան, քան որ դուք անդրադարձաք այդ հարցին, Հայաստանի և Արցախի մի խորհրդարանական հանձնաժողովի որպես իրավական ակտի առկայությունը հիմա էլ է, այսինքն այդ ակտը կա, և դուք որպես ազգային ժողովի նախագահ հանդիսանում եք այդ հանձնաժողովի նախագահ Հայաստանի կողմից։ Հիմա հարցը հետևյալն է, արդյոք մտադիր եք, օրինակ առաջիկայում, հաշվի առնելով, որ նախկին սահմանափակումներն էլ չկան, հիշում եմ, որ մի քանի անգամ ասում ենք ձեզ, դուք ասում եք, դե բլոկադայի մեջ է, չենք կարող ֆիզիկական ներկայությամբ, հիմա քանի այս պահին այդ խնդիրը չկա այլևս, մարդիկ գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, մտադիր եք արդյոք կամ ինչպես անենք, որպեսզի այդ հանձնաժողովը նիստ գումարի, կարողանա, բազմաթիվ հարցեր կան, որոնք քննարկման առարկա դարձնենք, պարտադիր չէ դա լինի, չգիտեմ, հրապարակային բաց, թեկուզ աշխատանքային կարգով, պատրաստ եք դեպի։ Արգելի պարոն Մինասյան, ես անձամբ կարծում եմ, որ այդ ֆորմատը պետք է լուծարել, քանի որ երկրորդ կողմը այլևս իրավազոր չէ և չի ներկայացնում այն, ինչ ժամանակին ներկայացնում էր, և ես կարծում եմ, որ մենք պետք է շատ լրջորեն քննարկենք այդ ֆորմատը այլևս չեղարկելու, որովհետև Լեռնային Ղարաբաղի Արցախի պաշտոնյա այլևս գոյություն չունի, և նման կարգավիճակ Հայաստանի Հանրապետություն որևիցե մեկ այլևս չունի, և ես չգիտեմ, թե ես ում հետ պետք է դա քննարկեմ, նկատի ունեմ հավանաբար հավանական նիստի պարագայում, և որպես իրավաբան նույնպես համարում եմ, որ այլևս այդ ֆորմատը գոյություն չունի։ Արձագանք, համեցեք։ Պարոն Սիմոնյան, ուզում ձեզ հիշեցնել, որ եթե մենք շարժվում ենք սահմանադրությամբ և օրենքներով, Արցախի Հանրապետություն, Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն արտահայտությունը, որպես իրավական արտահայտություն, այսօր առկա է ոչ միայն հայաստանյան բազմաթիվ օրենքներում, նաև միջազգային պայմանագրերում, և այս փաստաթղթի արկայությունը անձը չէ, որ որոշում է վերացնել կամ չվերացնել, ինստիտուտներ կան։ Այս հասկացության ներքո Արցախի Հանրապետության ազգային ժողովը, որը ընտրվել է Արցախի ժողովրդի կողմից, դուք իրավասու չեք համարել չեղյալ, դուք պարտավոր եք առաջնորդվել օրենքով, և քանի դեռ այդ ակտերը կան, ձեր պարտականությունն է և պարտավորությունը այդ ակտերով շարժվել, մնացյալը անգործություն է կամ հրաժարումն է պարտականությունները կատարելուց, եթե հրաժարվում եք դա անելուց, ասեք մենք էլ համապատասխան իրավական ընթացք տանք։ Համապատասխան իրավական ընթացք տալու համար համապատասխան իրավական հիմնավորումներ են պետք, այդ հիմնավորումները դուք չունեք, Արցախի Հանրապետությունը ինքն իրեն լուծարել է իրենց պաշտոնյաների որոշմամբ, և իրավահարաբերությունները և ընդհանրապես հարաբերությունները հնարավոր են, երբ որ կա երկու կողմ, ես չեմ կարող ինչ-որ մարդկանց հետ նիստ հրավիրել, ես կարող եմ որոշ քաղաքացիների, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ինչու ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, ընդունելության օր կազմակերպեմ և հարմար պահի հանդիպեմ, դա է միակ իմ պարտականություն այսօր, իսկ ինչ վերաբերում է ձեր ասացին, ես կրկնում եմ, չեմ ուզում ձեր հետ որևիցե իրավական վեճի մեջ մտնել, բայց ես համարում եմ, որ այդ ֆորմատը այլևս գոյություն չունի Լեռնային Ղարաբաղի իշխանության ընդունած որոշման բերումով։ Շնորհակալություն։ Արթուր Խաչատրյան, հաջորդ։